Stațec, Xanciorsiți, Carasuner, Tocos, Zerci, Ieguarior, Carasuna, Nula, Blanchi, Hamaș, Mincef, Humvarita, Snereca. Թեև Մոսկվայում ԱՊՀ երկրների կառավարությունների ղեկավարների հավաքին պաշտոնական Երևանն այսօր մասնակցեց փողվարչապետի մակարդակով, վաղը Ռուսաստանի մայրաքաղաքում մեկ այլ հապք խորհրդարանական վեաժողովի նիստը կանցնի առանց հայկական կողմից որևէ ներկայացուցիչի մասնակցության։ Ազգային ժողովից հայտնել են, որ Մոսկվա չի մեկնի ոչ միայն խորհրդարանի խոսնակը, այլ նաև ազգային ժողովի պատվիրակությունը։ Ավելի վաղ Ալեն Սիվոնյանը հայտարարել էր, պատճառը հապկից Երևանի դժգոհություններն են։ Իսկ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն ԱՊՀ երկրների իր գործընկերներին սպասում է դեկտեմբերի վերջին Սանկտ Պետերբուրգում կայանալիք ավանդական ոչ պաշտոնական հանդիպմանը։ Թեմայի շուրջ կզրուցեմ քաղաքական վերլուծաբան Բորիս Նավասարդյանի հետ։ Պարոն Նավասարդյան, սիրով ողջունում եմ ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Բարև ձեզ։ Եվ ի վերջո, գնալ թե չգնալ, մենք տպավորություն ունենք, որ այս հարցադրումը մեր առաջ չպիտի կանգներ։ Այդ միջավայրում մենք արդյոք անելիք ունենք համեցեք։ Այդքան միջավայրը չի կարևոր, որքան կոնկրետ կառույցները։ Եթե խոսքը գնում է ԱՊՀ-ի կամ ՀԱՊԿ-ի հետ, ապա այդ կառույցներից Հայաստանը վաղուց արդեն որևէ ակնկալիք չպիտի ունենար, և կարծես թե հիմա դա դիտակցվել է, և Հայաստանը պատրաստ չի դնել այդ կառույցների առջև որևէ հարցեր, որոնք բխում են Հայաստանի շահերից, ակնկալել այդ հարցերի լուծմանը չի կարող նույնպես, և դա փաստորեն անիմաստ է դարձնում բարձր մակարդակով այդ կառույցներին մասնակցելը, և կարծում եմ ամեն դեպքում հետարքիր այնտեղ ինչ տեղի ունենում, այսինքն իրազեկված Հայաստանի իշխանությունները պետք է լինեն, և Հայաստանի հանրությունը այնտեղ ինչ է քննարկվում, որտեղ ֆորմալ Հայաստանը մնում է այդ կառույցների անդամներ, բայց նորից եմ ասում, պրակտիկ գործնական հարցերով մենք այնտեղ որևէ բան քննարկելու չունենք։ Այդ առումով որոշ չափով տարբերվում է բնականաբար Եվրասիական միությունը, որտեղ կան սոցիալ-տնտեսական հարցերում համագործակցության տարբեր դրսևորումներ, որոնցից Հայաստանը չի կարողանում և չի ցանկանում և իրատեսական էլ չի այսօր որպեսի հրաժարվի, բայց նորից եմ կրկնում, երբ խոսքը գնում է ԱՊՀ և ՀԱՊԿ-ի մասին, այնտեղ նման գործնական հարցեր մեր երկիրը, մեր պետությունը չունեն։ Այնտեղ մենք բարեկամ ևս չունենք, և կարծես դրա մասին իրենք անթակույց խոսում են։ Այո, նաև բարեկամ չունենք, մենք տեսել ենք, որ ՀԱՊԿ և ԱՊՀ այլ երկրները միանշանակ աջակցում են Ադրբեջանի բոլոր հարցերում, որտեղ կային հակասություններ Բաքվի և Երևանի միջև, միգուցե որոշ ժամանակահատվածում բացառություն կազմում է Ռուսաստանը, որի հետ ամեն դեպքում երկողմանի հարաբերությունները Հայաստանը պահպանում է, և դրանք այնպիսի տավալ ունեն, որ այսօր դրանցից հրաժարվելը ուղղակի անիմաստ և իրատեսական չեր լինի։ Սակայն վերջերս նաև Ռուսաստանը զուտ քաղաքական մակարդակով, ես էլի շեշտում եմ քաղաքական մակարդակով, այլ ոչ թե գործնական, պաստորեն միացել է Ադրբեջանի այն բոլոր պնդումներին, որոնք կային այս վերջի 3 տարիների ընթացքում, և պաստորեն պատասխանատվությունը բոլոր իրադարձությունների համար, որոնցից տուժել է Հայաստանը և հայերը, այդ նկատի ունեմ նաև Արցախաղաղությունը, բոլոր այդ հարցերում Ռուսաստանը փաստորեն պատասխանատվությունը գցել է Երևանի վրա, ես նկատի ունեմ Մարիա Զախարովայի հայտարարությունը, ըստ որի այն ամենը, ինչ տարապանքներով ապրել է հայությունը այս տարածաշրջանի, հենց Հայաստանի մեղքն էր փաստորեն, այդպես է ստացվում, և կրկնում էր Մարիա Զախարովա այն նույն փաստարկները, ինչ այս 3 տարիների ընթացքում հնչեցնում էր Բաքուն, սա պաստորեն վկայում է արդեն նաև նրա մասին, որ եթե խոսքը գնում է այդ հավաքական ձևաչափերի մասին, որոնք կան ԱՊՀ-ում և ՀԱՊԿ-ում, ապա նույնիսկ Ռուսաստանի հետ այդ հավաքական, նորից եմ կրկնում, ձևաչափում Հայաստանը անելիք չունի, միակ ձևաչափը, որտեղ Մոսկվայի հետ Երևանը
խոսելու եւ քննարկելու հարցեր ունեն, դա զուտ երկկողմանի երկու պետությունների միջև հարաբերությունն է։ Պարոն Նավասարդյան, մենք բազմիցս խոսել ենք, քննարկել ենք այս կառույցներից Հայաստանի դուրս գալու շուրջ։ Բայց մենք շարունակում ենք մնալ այս կառույցներում եւ խոսողները եւ հասարակությունը բոլորը կարծես այս թեմաներից վաղուց հոգնել են։ Հիմա կամ չկա նպատակ, ռազմավարություն, որն է խնդիրը։ Կարծում եմ հիմնականում բավականին պրագմատիկ վերաբերմունքն է։ Եթե շարունակել անդամակցել այդ կառույցներում որևէ բան չի ընդհանրում Հայաստանի պարտավորությունների տեսակետից, այսինքն Հայաստանը հեշտությամբ, եւ դա արդեն ցույց է տվել, կարող է չմասնակցել այն բոլոր նախաձեռնություններում, որոնք կային, ասենք, ԱՊԿ-ի շրջանակներում, ես նկատի ունեմ եւ դինավարժությունները եւ առաջարկները ուղարկել այստեղ դիտորդական առաքելություն կամ նույնիսկ այնպիսի առաջարկություն կար Մոսկվայից, որ հայ-ադրբեջանական սահմանում կարելի է քննարկել հարցը ՀԱՊԿ-ի զորամիավորումների։ Այդ բոլոր առաջարկություններից, նախաձեռնություններից Հայաստանը որևէ առանց որևէ լուրջ հետևանքների անցավ, փաստորեն հրաժարվել է։ Ստեն դա նշանակում է, որ շտապել եւ ինչ որ ջղաձգված շարժումներ անել իմաստ չունի, բայց նաեւ այն զարգացումները, որոնց մասին ես նշում եի, վկայում են նրա մասին, որ ապագա Հայաստանը այդ կառույցների հետ չի կապում, եւ դա Հայաստանի բոլոր գործընկերների համար, թե այդ կառույցների ներսում, թե դրանցից դուրս, կամաց կամաց դառնում է պարզ, եւ այս փուլում միգուցե բավական է, դա, թեև ես կարծում եմ, որ կգա մի պահ, երբ արդեն նույնիսկ ֆորմալ անդամակցությունը կորցնելու է որևէ իմաստ։ Լավ, իսկ մենք խաղաղություն կարող ենք հրճակել Ռուսաստանի հետ, խաղաղությունն ու Ռուսաստանը արդյոք անհամատեղելի չեն։ Դե մենք Ռուսաստանի հետ հարաբերություններում ոչ թե խաղաղության մասին ենք խոսում, ի վերջո պատերազմ չկա Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ, պատերազմ կա Հայաստանի եւ Ադրբեջանի հետ, եւ այստեղ նույնպես կարծես թե Հայաստանը վստահ գոնե վերջի ամիսներին ցույց է տալիս, որ Ռուսաստանը որպես միջնորդ հայ-ադրբեջանական հակամարտությունում տեղ չունի, եւ դրանց ցավոք մենք հասել ենք բավականին ուշ, ես կասեի, որ դա պետք է պարզ լիներ Հայաստանին դեռ անցած տարվա ամռանը, երբ ուղղակի անպարկեշտ առաջարկություններ կային Ռուսաստանի կողմից, թե ինչպես պետք է կատարվեն տարբեր կետեր Եռակողմ հայտարարության 2020 թվականի նոյեմբերի 9-ին առաջին հերթին խոսքը գնում է առաջարկությունների մասին, որը վերաբերում է Մեղրի ճանապարհին, որը փաստորեն կնշանակեր ակնհայտ ոտնձգություն Ռուսաստանի Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ, ցավոք այն ժամանակ բավարար չափով այն վտանգները եւ անցանկալի զարգացումները, որոնք գալիս են Ռուսաստանից որպես միջնորդի, մենք չէին գիտակցել, դրան հետևեց Սոչիի հանդիպումը, որը իմ համոզմամբ հենց այն ժամանակ, ես դա պնդել եմ մի քանի անգամ, պատճառ դարձավ, որ Ադրբեջանը հանդգնեց պաստորեն շրջապակել Արցախը, եւ դրան որպես տրամաբանական շարունակություն հենց 2022 թվականի դեկտեմբերի այդ բնապահպանների ճակերտյալ բնապահպանների նախաձեռնությունը արդեն վկայում է նրա մասին, որ վաղ թե ուշ, մի քանի ամիս հետո, Ադրբեջանը, եթե ոչ մի բան չփոխվի, եթե Ռուսաստանը շարունակի լինել հիմնական երաշխավորը Արցախայության անվտանգության, Ադրբեջանը կհանդգնի նաև հայաթափել այդ տարածաշրջանը, եւ դա մենք տեսանք սեպտեմբերին։ Ասածս այն է, որ իրոք մենք ուշացումով գիտակցեցինք այն վտանգները, որոնք պարունակում է Ռուսաստանի միջնորդությունը, եւ չհետեվեցինք այն տրամաբանությանը, որը կարծես սկիզբ դրեց
2022 թվականին հոկտեմբերին 6-ին Պրահայի հանդիպման ժամանակ փաստորեն շեղվեցինք այդ օրակարգից և դրա հետևանքները բոլորիս հայտնի է։ Գոնե հիմա, եթե խոսքը գնում է խաղաղության մասին որպես երևույթի և որպես բառի, ապա գոնե հիմա պետք է հասկանանք, որ ինչպիսի սպառնալիքներ էլ հնչեն տարբեր տեղերից վերադառնալ Ռուսաստանի միջնորդությանը կամ Ռուսաստանի բանակցային արտաքին անթույլատրելի է։ Դա չի նշանակում, որ ինչպես ես նշեցի, երկկողմանի հարաբերություններ Ռուսաստանի հետ և տարբեր ոլորտներում փոխգործակցությունը, դրանք պետք է շարունակվեր, քանի որ դա այն երկիրը չի, որի գոյությունը ընդհանրապես և մեր տարածաշրջանում մասնավորապես կարելի է տեսել։ Պարոն Նավասարդյան, ԱՊՀ երկրների ղեկավարների հանդիպմանը շանս կա, որ Ադրբեջանի նախագահը կմասնակցի և Ռուսաստանը այդտեղ օրինակ չի փորձի երակողմ հանդիպում կազմակերպել, այդ կերպ տապալելով արևմտյան փորձերը, սա արդյոք թակարդ չի լինի։ Ես համոզված եմ, որ նման փորձեր լինելու են, արդեն կա հրավեր, որպեսի արտաքին գործերի նախարարները հանդիպեն և ես կարծում եմ, որ բոլոր ջանքերը Ռուսաստանը կգործադրի, որպիսի լինի նաև առաջին դեպքերի մակարդակով հանդիպում, երբեք էլ այն տեղի ունենա, դա ձեռնտու է Ռուսաստանի աշխարհակարգական տեսակետից։ Առայժմ մենք տեսնում ենք, որ խողարկված կերպով Բաքուն շարունակում է շահագրգռվածություն ունենալ նման ձևաչափով հանդիպման նկատմամբ, թեև վերջի շաբաթների ընթացքում մենք տեսնում ենք կարծես թե փոփոխություն Բաքվի դիրքորոշման մեջ, այն առումով, որ ընդհանրապես բոլոր միջնորդներին մերժում է Ադրբեջանը, այդ թվում նաև ռուսաստանյան միջնորդին, թեև մենք շատ լավ հասկանում ենք, որ ոչ ֆորմալ մակարդակով միջնորդությունը ԱՄՆ-ի և Եվրամիության կողմից շարունակվում է, և այդ միջնորդության արդյունքն է նաև այն հայտարարությունը, որին հետևեցին նաև մի շարք պրակտիկ դրական քայլեր և Բաքվի և Ադրբեջանի կողմից, և դա այն նրա շնորհիվ է միայն, որ Հայաստանը որոշակի հետևողականություն ցուցաբերեց մերժելով մոսկովյան հարտակը, և Ադրբեջանը կամաց-կամաց, թեև կրկնում եմ, շարունակում եմ հետաքրված լինել Մոսկվայի հարթակում որևէ գործընթացների հանդեպ, բայց կամաց-կամաց համակերպվում է, որ դա տեղի չի ունենալու, և պետք է հաշվի առնել ոչ ֆորմալ մասնակցությունը այն խաղացողներին, որոնք իրոք կարող են կայունություն և խաղաղություն բերել մեր տարածաշրջան։ Եվ կխնդրեմ շատ կարճ, Հայաստանը միացել է Եվրամիության խորհրդի ընդհանուր արտաքին և անվտանգության քաղաքականության որոշմանը, որով պատժամիջոցներ են սահմանվում մարդու իրավունքների զանգվածային ոտնահարման համար պատասխանատուների դեմ, այն նաև կոչվում է Մագնիցկու ցուցակ, սա ինչ հնարավորություններ է տալիս Հայաստանին։ Սա պաստորեն նշանակում է, որ այն իրավական ընթացակարգերը և այն իրավական կանոնները, որոնք գործում են արևմտյան տարածքում, Եվրոպայում, Հյուսային Ամերիկայում, դրանք նաև հասու են դառնում Հայաստանի համար, և դա կնշանակի, որ Հայաստանի պահանջները, որոնք ներկայացվում են և Եվրոպական մարդու իրավունքների դատարան և ՀԱԳ-ի միջազգային դատարան, դրանք միգուցե ավելի լուրջ վերաբերմունքի կարժանանան, քանի որ ակնհայտորեն Հայաստանը ձգտում է այն իրավական արժեքների կրողը լինել, այստեղ պետք է հիշենք նաև Հռոմի ստատուսի վավերացումը Հայաստանում և այն կասկածները, որոնք դեռ կան արևմուտքում, և այդ կասկածները անհիմն չեն, որտեղ մենք տեսել ենք նույնիսկ վերջի տարիներում, որքան անկայուն էր Հայաստանի աշխարհակահաղաղական դիրքորոշումները, բայց այդ հետևողական քայլերը վերջի ամիսների միգուցե կստիպեն մեր բոլոր գործընկերներին արևմուտքում ավելի վստահ լինել, որ Հայաստանը իրոք ձգտում է այդ ընտանիքի մաս կազմել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Նմանապես։
Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, զրուցում էի քաղաքական վերլուծաբան Բորիս Նավասարդյանի հետ։